ام راضی بونا خودنا میوانی ما هیجا گلی جماعت هیجا همه نهاجی تکلیفی سرسحنه بکن دیسا اج ملت ارمانی میوانی ما حسکری ارمناک ابراهامیان بدست لف خستنه که باش بونا میوانی ما حسکری Roşbaş, Sarı Çavan. Ես չէի գիտեր, որ այսօր ելույթ կունենայի ձեր մոտ, ձեր նոր դարվան նշելու համար, մեծ պատիվ է անշուշտ ձեզ հետ լալու այսօր. Գիտեք, ինչպես որ դուք կխորնարվեք մեր նհատակների դիմաց, ես էլ կխորնարվեմ ձեր նհատակների դիմաց. Մենք գներգայացնենք Արևմտյան Հայաստանի ժողովուրդը, Արևմտյան Հայաստանի հայերը և անշուշտ ձեր ժողովուրդը, եզդիները մեր որոշումներին մեջ կգտնվեն, մեր սիրտին մեջ կգտնվեն, նույնիսկ եթե մենք այսօր ձեր լեզու չենք խոսել, մենք կխոսենք սիրտի լեզուն։ Մեծ պատիվ է ինձ համար ձեզ հետ լալը, որովհետև Արևմտյան Հայաստանի հայությունը, որ դրվավ 2 միլիոն նհատակներ, այսօր պատրաստ են և կազմակերպեցին իրենց որպես ազգային խորհուրդ 2004-ից ի վեր, և պատրաստ են ձեր իրավունքները դիտում կայնելու, ձեր իրավունքները պաշտպանելու ոևէ տեղը, որ պետք է։ Մասնավորապես ես կնշեի այստեղ ՄԱԳ-ի դիմաց, դրա համար սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, եթե մեզ մեզ պետք ունիք, որպեսի ձեր իրավունքները պաշտպանենք, նույնիսկ մինչև օրինակ ՄԱԳ-ի դիմաց, մենք ամեն ինչով պատրաստ կլինենք, և մինակ կրնակ մեզի դիմել, և մենք ամիջապես գայնած ձեր իրավունքները կպաշտպանենք։ Շնորհավորում եմ ձեր նոր տարին, և հույս ունենք, որ մեր եղբայրությունը ինչպես մի քանի հազար տարի առաջ այդպես շարունակի։ Շնորհակալություն ձեզի, սպաս։ Սպասիախ, ամդնե, մեվանեմ այ հասկերի։